Ձեր աշխարհը մադամ հայտնագործությունը գիտության այստեղ տասնյակ տարիների հետազոտման նյութ կա Պրոֆեսոր թուրմը չմոռանանք օրը 3 անգամ այո հիշում եմ ուտելուց առաջ շնորհակալ եմ Բարև ձեզ Ողջույն փոքրիկս Ձեր բուժումը մադամ Գերազանց արդյունքներ է տվել Ես ինձ 20 տարեկանի պես եմ զգում Ուրախ եմ Եվ ինչն է զարմանալին Բոյովացել եմ Մոթի 20 սանտիմ Ցտեսություն Շնորհակալություն Մինչ վաղը Տորնիկս ձեզ կուղեկցի Շատ արագ եմ քայլում, տղա ջան։ Ներեցեք ձեր անունը։ Ես տղա չեմ, ես աղջիկ եմ։ Անունս Գոհարիկ է։ Գոհարիկի հետ որոշեցինք։ Ձեզ կծանոթացնեմ։ Բուրչոյի հետ էլ։ Հա, Գոհարիկը մեծ Գոհարիկն է։ Ես փոքր Գոհարիկն եմ։ Մեզ ուղղակի Գոհարիկներ են ասում։ Գոհարիկներն անպայման պետք է գորգագործներ լինեն։ Ես էլ եմ սովորում։ Հա, սա էլ իմ առաջին կարպետն է։ Վայ Ձերքդ դուր Էդ ինչ էր Ստույգ պատասխան չունեմ Գուցե մեզ թվում է, հա? Երկուսիս նույնը թվալ չի կարող Ես կարծես հասկանում եմ Մտքովս էլ չեր անցնի, որ նման երևույթի ականատեսը կայնեմ Քո այս հիասքանչ կարպետը փոքրիկս Պորտալ է հանդիսանում Ինչ? Դե, ինչպես բացատրեմ Մի այլ աշխարհ տանող մուտք է Ուրեմն իմ կարպետը Գոհարիկի գործած դրան նման դուռ է Արոստատ, ես նոր դուռ եմ գործել, տես Հետո չես կտա սարել եմ Գնամ տատիկիդ մոտ տականամ, հետո Գնանք Գոհարիկին ու Բուրչոյին ցույց տանք Գնանք Ոնց կզարմանան Ես նոր դուռ եմ գործել Նոր դուռ Բուրջ Մի քիչ բարձր կախիր Լավ է Վախեցրիր Բուրջ Ինչ գեղեցիկ է Գիտեք ես ինչ եմ գործել Մոռացա
Հիմա պրոֆեսորը կասի։ Ծանոթացեք, պրոֆեսոր Հուսինյանց։ Բարև։ Ուսումնասիրում է մեր գորգի բնությունը։ Իմ ընկերներն են։ Բուրչո։ Բարև ձեզ։ Գոհարիկ։ Ուրախ եմ։ Շատ հաճելի է։ Կարպետիս անունը ինչ էր։ Պորտալ։ Լսեցիք, պորտալ է։ Դե մտեք։ Ուր մտնենք։ Կարպետի մեջ։ Հա։ Ինչ ես մտածում։ Ոյ, բա։ Գլխով մտիր, որ տեսնես։ Տեսար։ Մտնենք տեսնենք ինչ կա։ Հա, բուրջ, հետաքրքիր չէ։ Ձեզ ինչ պատահեց։ Ինձ թվում է շատ հետաքրքիր ճանապարհորդություն կլինի։ Դե լավ, գնանք։ Տատ, ես շտապ կգամ։ Հա, բուրջ։ Ja. Կարծես դիեզերանավ լինի։ Հետաքրքիր է, չէ։ Աշխատեք սարքերից հեռու մնալ։ Հա։ Ոչինչի չդիպչել։ Հակեք դիմակները։ Գոհարիկ։ Երևի այն կողմ պիտի գնանք։ Վայ։ Ապա։ Տեղավորվեցիր։ Հարմար է։ Այսօր ենք ընկել։ Չգիտեմ։ Ինձ թվում է սա մեծ գործարան է։ Կասկածելի տեղ է։ Արի տուն վերադառնանք։ Ինչ։ Ոչ մի դեպքում գնանք տեսնենք ինչ կա։
Ինչ գեղեցիկ է։ Այ քեզ բան։ Այ, Հույս ունենանք մեր մոլորակից շատ չենք հեռացել։ կարծում ես այլ մոլորակ ենք ընկել։ Չգիտեմ։ Չէ, բուրջ, ինձ թվում է մենք բուսաբանական այգի ենք ընկել։ Տես, ինչ հետաքրքիր բուսական աշխարհ է։ Հա, հետաքրքիր է, բայց լավ է տուն վերադառնանք։ Այսքան շուտ։ Մի քիչ էլ մնանք, լավ էլի, հա։ Մի նվա։ Ինչպես իջնենք։ Այ որ թրջել կարողանայիր, շատ հեշտ կիջնեիր։ Ուֆ, Պարանով կիջնենք։ բուրջ, Հերո չգնաք, իրարից չբաժանվեք։ Էդ ինչ էր։ Ինչ ծանոթ տեղ է։ Գորտերը։ Իմ երազի գորտերը։ Վայ, բուրջ, Լսիր, չես տեսնում, հը? Յա, բուրջ։ Նրանք իսկապես մեզ չեն տեսնում։ Օդը մաքուր է։ Կարող եք անել շնչադիմակները։ Պարոն Մուսինյանց, մենք այստեղ կարող ենք անտեսանելի լինել, դե տեղի բնակիչների համար։ Ինչու՞ չէ։ Ամեն ինչ հնարավոր է։ Գոհարիկ! Բուրջո! Ես այստեղ եմ։ Ես գիտեմ մենք ուր ենք։ Մենք իմ երազի մեջ ենք։ Ինչ երազ։ Մեր այգում ծառի տակ քնած էի ու տեսա այս գորտերին։ գորտերը ձեր այգում էին։ Ոչ, գորտերը երազիս մեջ էին։ Բուրջ, իմ կարպետի վրա քնած էի։ Մենք էլ հենց կարպետի մեջ մտանք, չէ՞։ Ուրեմն մտանք երազիս մեջ։ Լսիր, ամեն մեկը իր երազն է տեսնում։ Խմբովի նույն երազը չենք կարող տեսնել։ Ինչու չենք կարող։ Գոհարիկ, դու գորտերին տեսնում ես։ Իհարկե տեսնում եմ։ Բուրջ, իսկ դու։ Դե, հա։ Ահա, իսկ դու ասում ես չենք կարող։ Ես գնացով մոտենում եմ։ Արագացրեք, որ ասում եք նստեք։ Ձեր դու։ Շոկ է։ Երևի սա մեծ արգելանոց է։ Եվ մեզնից բացի ուրիշ այցելու չկա։ Ինչ տարբերություն կան, թե չկան։ Միևնույն է, մենք անտեսանելի ենք։ Գոհարիկ, Բուրջ, այս կողմ նայեք, այս ջաղլիկները։ Ովքեր են։ Գետաձի են։ Մեր գազանանոցում 2 հատ կան։ Ձմերը կեն հավատում։
Ինչ ես անծանոթ ձմերուկներ լպստում։ Ձմերուկ չի, բայց շատ համեղ է։ Հա? Վայ, օգնեցեք։ Ոտքերդ մի թափահարիր, հանգիստ մնա։ Այլևս ոչ մի քայլ մեզնից հեռու։ Ոչ մի տեղը չի ցավում։ Այ Այ քեզ։ Տեսակ ինչ հետաքրքիր է։ Իսկ դուք մտածում էիք գնանք, չգնանք։ Նայեք, դիտարկման անիվը։ Գնանք նստենք, հա։ Դու ինձ հետ կնստես։ Մերոնց էլ կբերենք, տատիկս շատ կուրախանա։ Բուրջ, արուստատը կգա։ դժվար կա։ Տիկին Գոհարն էլ չի գա։ Կհամոզենք, բայ։ Տարօրինակ է։ Ինչ գեղեցիկ լճակ է։ Ջրվեժ էլ կա։ Իջնենք նայենք։ Նայեք ձկները։ Բատիկներ էլ կան, ձակուկներով։ Բատիկը չի շարժվում։ Վայ, փոքրիկս։ Ընձուղտը այնտեղ գետնին պարկած է։ Միգուցե նրանք մեր մեղքով հիվանդացան։ Մենք ինչ-որ բացիլներ տարածեցինք։ Մի անհանգստացեք։ Նրանք կենթանիներ չեն։ Բա ինչ են։ Արհեստական են։ Պարզապես ռոբոտներ են։ Իսկ ծառերը, միրգը, այն ամենը ինչ չորս կողմը տեսնում եք, բոլորը սինթետիկ նյութերից են պատրաստված։ Միայն ջուրն է բնական, մաքուր խմելու ջուր է։ H2O։ Կարող եք խմել։ Վայ, լիճը ուր կորա։ Ջրվեժն էլ անհետացավ։ Ծառերից ամուր բռնվեք։ Գոհարիկ։ Ես այստեղ եմ։ Գոհարիկը չկա։ Գոհարիկ։ Բուրջ, Գոհարիկ։ ինձ հանեք այստեղից։ Ինչպես օգնենք, բայ, ինչ անենք, ես շուտ, գնամ տատիկիս կանչեմ, չէ, ավելի լավ է կերուս կանչեմ, բայ, թրա, ստացվեց, թրա։ Գոհարիկ, ես եկա։ Դու ինչպես բարձրացար։ Ինչու ես շշուկով խոսում։ Սուս, հետո կասեմ։ Դե ձերքը դուր քեզ իջեցնեմ։ Ոչ, վախենում եմ, շատ բարձր է, դու չես կարողանա։ Կարող եմ, ես արդեն թրջում եմ։ Տես, ահա,
Ուզում ես աչքերդ փակիր։ Լավ։ Հասնում ենք, քիչ մնաց։ Բերեց։ Ամեն ինչ կարգին է, չես վնասվել։ Լավ եմ։ Խմիր։ Մենք պետք է շուտ հեռանանք այստեղից։ Սա խաղալիք է։ Ոնց։ Ոչ, սա իմ երազն է։ Սուս, կամաց խոսիր։ Ես տեսա երեխային, որ բաժակով ջուր էր լցնում լճակի մեջ։ Մենք հսկաների մոտ ենք ընկել։ Այ քեզ բա։ Շուտ գնանք, քանի մեզ չեն նկատել։ Գյուղում ինչքան ծակուցուկ կար, նայեցի։ Չկան։ Գնամ ոստիկանություն զանգահարեմ։ Իհարկե, գնացեք։ Վայ, բուրչո տղա ձեռքս կընկնես չէ։ Վայ, յա։ Գոհարիկ։ Տա, հենց վաղը կուղարկեմ ծնողներիդ մոտ։ Ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Մենք ընկել էինք հսկաների մոտ։ Պատկերացնում ես, նրանց երեխայի խաղալիքի մեջ էինք։ Այ քեզ բա։ Պրոֆեսոր, ես ձեզնից չէի սպասում։ Վերցնել երեխաներին, գնալ Աստված գիտե ուշ։ Մեղավոր եմ տիկին, բայց շատ հետաքրքիր ճանապարհորդություն կատարեցինք։ Տատ, վաղը քեզ էլ կտանեմ։ Գնացք կնստես, պտտվող մեծ, անիվ։ Հապել ես կարող եմ թռչել։ Տես, տես, Վերջապես, բրավո, բրավո։ տես։ Ահա, տես։ Արուստատ, դու էլ կգաս չէ մեզ հետ։ Այնտեղ շատ տաք էր։ Հա, կգամ։ Տատ, կգաս։ Քեզ հետ տանը կխոսենք։ Տատ, էլի սկսեցիր։ Եկեք գնանք մեզ մոտ։ Կտականանք, թե կխմենք։ Դուք էլ ամեն ինչ կպատմեք։ Տատ, գնանք, հա, քիչ կմնանք։ Գնանք։ Պրոֆեսոր, դուք էլ համեցեք։ Շնորհակալ եմ, մադամ։ Ուշ է։ Վաղը կհանդիպենք, բարի գիշեր։ Ամանորը միասին կդիմավորենք։ Իհարկե, անպայման։
Պատկերացրեք ինչ աշխատասեր կլինի այն ժողովուրդը, ում թագավորը եւ թագուհին են արհեստների հովանավորը։ Ամեն երկրագործ ինքն էր պատրաստում իր բոլոր գործիքները։ Կանայք ու աղջիկները բրդից գորգեր էին գործում, բամբակից կտավեղեն, մետաքսից նուրբ կերպասներ։ Մեր նախնիները շատ աշխատասեր էին։ Արհեստներ գիտեին։ Վաչագան թագավորն էլ, եթե դիպակ գործել չիմանար, ոչ ինքը կփրկվեր, ոչ էլ մնացած գերիները։ Այո, յուրաքանչյուրս պիտի կարողանա իսկ ձեռքով որևէ բան ստեղծել։ Ես կարող եմ կարպետ գործել, հետո շարունակիր։ Եվ ահա ինչ էր ասում ժողովուրդը Անահիտի մասին։ Նա մեր գետերը ծածկեց կամուրջներով, մեր դաշտերը ողողեց ջրանցքներով, նա կործանեց դժոխքը և մեր աշխարհը սարքեց մի էդեմական դրախտ։ Կեցցե Անահիտը, կեցցե Հավիտյան։ Շատ լավ հեքիաթ էր։ Ժամանակ առ ժամանակ մեզ բոլորիս պետք է վերհիշել մեր հեքիաթները։ Մեծ խորհուրդ կա այդ հեքիաթներում։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, պարոն Բարի Մուսինյան։ գիշեր։ Բորջո, ուշ է, մենք էլ գնանք։ Գնանք։ Շնորհակալություն։ Ես էլ գնամ։ Շատ չուշանաս։ Չէ, տան, չեմ ուշանա։ Մի հատ էլ հեքիաթ կարդա։ Չէ, ուշ է, առավոտյան շուտ պիտի արթնանամ։ Իրերս էլ դեռ չեմ հավաքել։ Լավ էլի, մի հատ։ Ինքդ կարդա։ Ես ինչպես կարդամ։ Ես չեմ կարող։ Ոնց, դու տառերը չգիտես։ Արի։ Սա հայկական այբուբենն է։ 39 տառ։ Պատկերված նկարների առաջին հնչյունը հենց տառն է։ Տես, արև, արևի առաջին հնչյունը ան է, բադիկինը բն, իսկ գնդակը գ, Դուրը դ, ելակը ե։ ապրես, տես ինչ շուտ հասկացար։ Վերցրու սովորիր, կարպետ գործելը ավելի բարդ էր, կարողացար, չէ։ Կսովորեմ, հեքիաթները ինձ շատ դուր եկան։ Փորձիր նույն տառով ուրիշ բառեր էլ գտնել։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ա, արև, արագիլ, ասեղ, աչք, ակնոց, արուստատ, չէ, արուս, առանց տատի, բ, բուրջո, գ, գոհարիկ, համել ես, գնամ գոհարիկին ասեմ։ Գոհարիկ արտնացիր, տես ինչ եմ գտել, ան, արուստատն է։ Թող քնեմ, վաղը կասես։ Լավ, քնիր։ Ա, բ, գ, դ, Արթնացիր, մեկնում եմ։ հիմա։ Լավ, քնիր։ Վայ, ինձ սպասեք, սպասեք, չգնաս, գոհարիկ, սպասեք։ Գոհարիկ, սպասեք։ Երբ գնաց էիր, տես ինչ գտա, բ տառը բուրջոն է, ան արուստատը, գն մենք ենք, գոհարիկներս։ Ապրես։ Շատ լավ ես մտածել։ Դե տուն վերադարձիր։ Բարի ճանապարհ, զգույշ կլինեք։ Ու գիրքը չեմ փչացնի, չեմ կորցնի։ Գոհարիկ, առանց քեզ բուրջոյի հետ ոչ մի տեղ չեմ գնա։
թեր Თ ու թուղթ Չէ Თ ու Თ Թութ Գուլպա Զ Ա Ր Դ Զարդ Լավ է, ապրես։ Զա Զար Ինչ։ G A Z Հա, գազար Տիկին Գոհար հոգնեցի Հեքիաթ կկարդաք Լավ, մոտարի։ Ցախավելի գաղտնիքը։ Այս հեքիաթը չափածո է գրված։ Ոտանավորի նման։ Շատ հին ժամանակ մի թագավոր կար։ Զորեղ, իմաստուն եւ շատ էլ արդար։ Նա որ ծերացավ, մոտեցավ մահվան, չգիտեր, թե ով կհաջորդե նրան։ Թեպետ նա ուներ 12 որդի, բայց չէր իմանում, թե որին ընտրի։ Թագավորն այդ շատ որ մտածեց, հանելուկի պես մի բան հնարեց, մի թարմ ցախավել իր առջև դրած, որդոցը կանչեց եւ նրանց ասաց. Արուստատ, ես եկա Բարով ես եկել։ Նստի։ Հեքիաթ կկարդաս Ցախավելի գաղտնիքը Այստեղից Սիրելիք, այսօր ես ձեզ կանչել եմ, որ վերջին կամքս ամենքիդ հայտնեմ։ Ահա ձեր առջև մի թարմ ցախավել, որ ես հենց այսօր կապել եմ տվել։ Ձեզանից ով որ կկոտրե սրա, իմ թագն ու գահը ես կտամ նրան։ Հայր, ես կկոտրեմ, ասաց մեծ որդին և վստահությամբ մոտեցավ ավելին, քաշեց, քաշքշեց, ոչինչ չստացվեց։ Շատ քրտինք թափեց, շատ չարչարվեցավ, դեղնեց, սփրտնեց և ետ քաշվեցավ։ Հետո երկրորդն ավել վեր առավ, նա էլ իր եղբորը դառնորին հասավ։ Մյուսներն էլ իրենց բախտը փորձեցին, բայց ցախավելն անգամ չծռեցին։ Ամենից վերջը փոքրը մոտեցավ։ Հետո Ես գնամ հավերին կուտամ, տարբուրջոն կարդա։ Վայ, կարողացա Բուրջ, թագավորի որդիներից ոչ մեկը չկարողացավ ցախավելը կոտրել, իսկ ես տես ոնց եմ կոտրում Հատիկ, հատիկ Ապրես, թագավորի կրծեր զավակն էլ այդպես ապրեց Գիտես, ինչու թագավորն այդպիսի հանելուկ առաջարկեց Շարունակությունը կարդա, իմանանք Կպատմեմ, ձեր թագավորը ուզում էր, որ իր մայից հետո որդիները չբաժանվեն, միասին լինեն Ուսուսի կանգնած պաշտպանեն իրար և թագավորությունը Ես հասկացա, մենք էլ միասին ամեն ինչ կարող ենք Միասին ուժեղ ենք Քեզ օգնեմ? Չէ, գնա դասդ սովորիր Ես շուտով կգամ
Տղադ, սպասիր, կկարդաս այսա։ Աժգնազանե կամ ինչ որ բան էլ կա գրած։ Արեքնազան կամ կախարդական աշխարհ։ Բայց քիչ են կարդալու հոգնել եմ։ Շատ հին ժամանակ, երբ աշխարհը լիքն էր հրաշալիքներով, եւ երբ բարի ու չար ոգիներ անընդհատ պատերազմ էին մղում իրար դեմ, այդ ժամանակ հետո կկարդանք։ Վայ, գիրքը, տղադ, գիրքը սեղանի մեջ ընկա։ Ուր կորավ գիրքը։ Չէ, չկա։ Տատիկի սեղանը այսքան մեծ չէր։ Մասերն իրար հետ երբ սերտ կապ ունեն, նրանք անկասկած ուժեղ կլինեն։ Ովքեր են։ Այսպես շատ անհատ երբ որ միանան, լեռներ կշրջեն, եթե կամենան։ Իսկ ավելը, տեսեք ինչպես կկոտրեն։ Ես հեքիաթի մեջ եմ ընկել։ Ապրես, որդիս, քեզ է արժանի իմ թագնուկա։ Արդար որոշում է։ Վայ, ուր կորան։ Եվ օֆե։ Ապրեք, շատ լավ է։ Վաղը կփորձենք վանկերով կարդալ։ Իսկ ես արդեն կարդում եմ։ Ստեսություն։ Շնորհակալություն։ Անահիտ, ստեսություն։ Ինչ։ Անահիտ։ Ապուսեքին։ Հիմա էլ Անահիտի հեքիաթն եմ ընկել։ Ճաղա եզը կճզա։ Բարև, Անահիտ։ Վայ, դու ով ես։ Մի վախենա, ես Գոհարիկն եմ։ Շատ ուրախ եմ, որ քեզ հանդիպեցի։ Երբ Գոհարիկը, մեծ Գոհարիկը, ձեզ հետո կծանոթացնեմ։ Հա, երբ Գոհարիկը քո հեքիաթն էր կարդում, մենք բոլորս հիանում էինք քեզնով։ Դու շատ խելացի ես, բարի, խիզախ։ Մի խոսքով իսկական թագուհի ես։ Ինչ թագուհի։ Ես թագուհի չեմ։ Կդառնաս շուտով։ Ես թագուհի։ Դու շատ զվարճալի ես։ Գիտես, ես արդեն կարող եմ բանկերով կարդալ, տառերը Գոհարիկը սովորեցրեց, բայց մենք ուրիշ ձև ենք տառը ասում։
A, B, G, D։ Իսկ դուք ասում էիք այբ, բեն, գիմ, դա, եջ, զա։ Ու դուք մոռացաք եւ ով է։ Մեզ այսպես Մեսրոպի աշակերտներն են սովորեցրել։ Եվ ով է, այբուբենում չկա։ Արևը մայր է մտնում։ Հայրիկս շուտով կգա, իսկ ընթրիկը պատրաստ չէ։ Ներիր ինձ, ես պիտի գնամ աղբյուրից ջուր բերեմ։ Գնա, երևի հենց այսօր հանդիպես քո վաճականին։ Ես քեզ չեմ լսում։ Դու երբ ուզում ես արի, լավ։ Կգամ։ Հա՞։ Սա մեր գորգը չի։ Ներեցեք։ Ես Գոհարիկն եմ վիշապագորգից, իսկ դուք։ Շնորհակալություն։ Ես պալատական առնետն եմ։ Կորած իրերի գլխավոր գտնողը։ Բայ, հենց դուք էլ ինձ պետք եք, ես շատ կարևոր գիրք եմ կորցրել, կգտնեք։ Անկասկած։ Վերջին անգամ կորած իրը որտեղ եք տեսել։ Դե, երևի այդտեղ։ Տատիկս դրեց սեղանի եզրին, գիրքն էլ ընկավ սեղանի մեջ։ Դատարկ բան է։ Սեղանը անդուն չի, որ չգտնենք։ Ես վաղուց եմ փնտրում։ Թագավորին հանդիպեցի իր 12 զավակների հետ, հետո Անահիտին, հիմա էլ ձեզ։ Իսկ դուք որ հեքիաթից եք։ Յա, ինչ հեքիաթ։ Սա Խոսրովի թագավորությունն է։ Ես էլ թագավորի պալատական առնետն եմ։ Փաստորեն դուք բոլորը տատիկի սեղանի մեջ եք բնակվում։ Անհեթեթ բաներ ես խոսում։ Հա? Դուք ինձ չեք լսում։ Հեքիաթների գիրքը ընկավ սեղանի մեջ։ Ես անմիջապես թռա նրա հետևից, ընկա 2 հեքիաթի մեջ, ու հիմա ես այստեղ եմ։ Իսկ գիրքը չկա։ Լաց մի լինի, կգտնեմ։ Դու ինձ խանգարում ես։ Կողքովս մի արի, հետ անցիր։ Իմ գիրքը։ Սպասիր, դա չար պարավն է, որտեղ Երևա մի վատ բան կպատահի։ Ինչ է խզբզում, կպչացնի։ Կարծես գնում է։ Սա իմ գիրքը չի։ Այստեղ ինչ-որ բան կա գրած։ Աշխարհի Դուր տեսնեմ, աշխարհի ստեղծման օրից չարն ու բարին միշտ էլ կողքի են եղել։ Բարի ոգիները բարին են պաշտպանել, չար ոգիները չարին են ծառայել։ Այսպես եղել է միշտ։ Սակայն ականջիս հասավ, որ չարը կկործանի Արեգ անունով մի երիտասարդ։ Ես գտա նրան և քարացրեցի։ Ինչ հիմա նա ինձ մոտ է քարե քաղաքում։ Այ քեզ բան։ Ինչ էր գրած։ Մենք չէինք հասկանում ուր կորավ Արեգը, իսկ նա պարզվեց չար առավի մոտ է։ Արեգն ով է։
Իշխան Արմանի որդին է։ Դեռ փոքրուց ապրում էր Խոսրովի պալատում, մարտական արվեստներ էր սովորում։ Հետո երբ մեծացավ, թագավորի զորավարը դարձավ։ Արեգը շատ խիզախ էր, խելացի, էլ չեմ ասում ինչ գեղեցիկ պատանի էր։ Թագավորի աղջիկը Նունուֆարը ու Արեգը շուտով պիտի ամուսնանային, նրանք շատ գեղեցիկ զույգ էին։ Հետո ինչ եղավ։ Արեգյան հետանալուց հետո Նունուֆարը ոչ ուտում էր, ոչ խմում, թուլացավ, հիվանդացավ։ Լավ չի։ Երեք մի տղա եկավ, ասաց անունը Արեգնազան է, բայց շատ էր Արեգին նման, ջին էլ կարծես բազի կլիներ, մեզ բոլորիս թված Արեգն է, իմ խեղճ Նունուֆարը լսելով Արեգի վերադարձի լուրը վեր թռավ անկողնուց, բայց շատ թույլ էր, խնդրեց աղախնին, որ Արեգին իր մոտ ուղեկցի, Արեգը մերժեց, ոչինչ չբացատրելով։ Ուրեմն հաստատ Արեգը չէր։ Հետո Արեգնազանը հարցրեց, թե ինչ է պետք Նունուֆարին բուժելու համար։ Մեծ վեզիրի կինն էլ ասաց, թե անմահական ջուր է պետք։ Արեգնազանը գնաց։ Իսկ Նունուֆարը։ Նունուֆարը փակվեց իր սենյակում, ոչ մեկին չի ուզում տեսնել։ Այստեղ մի բան էլ կա գրված։ Գրված է արդեն իմ ճակատագրում և ոգիների մատենագրում, Արեգը իմ միակ վտանգը չէր։ Երբ մի աղջիկ կդառնա տղա, իմ թշվառ կյանքին նա վախճան կտա։ Ինչպես աղջիկը կդառնա տղա, հա? Լսեք, ես չգիտեմ ով էր այդ ձեր Արեգին նման Արեգնազանը, կգտնի նա անմահական ջուրը թե ոչ, բայց իմ տատիկը հաստատ Նունուֆարին կբուժի։ Ես շուտով կգամ։